Հանուն Հոր և Որդու և Հոգուին Սրբու ամեն։ Կորստյան մատնվածների համար խաչի քարոզությունը հիմարություն է, իսկ մեզ փրկվածներից համար Աստծո զորություն։ Սիրելի բարեկարգ ժողովուրդ, այսօր խաչի գյուտի տոնն է, և մենք մեր բոլոր եկեղեցիներում այս միևնույն ընթերցված մենք մատուցում ժողովրդին հերթական անգամ մեր կյանքում վերարծացելով Տիրոջ Սուրբ խաչի խորհուրդը։ Որովհետև Տիրոջ Սուրբ խաչը ոմանց համար հիմարություն է նկատվում, իսկ ոմանց համար դառնում է ճշմարիտ Աստուծո իսկական զորություն։ Որովհետև այն մարդիկ, որոնք որ չեն ընկալում, որ խաչը իրենց համար անհավատությունից դեպի հավատ կամուրջն է, հայտնվում են խաչի քարոզության առջև իբրև հիմարներ, որովհետև չեն կարողանում անգետների պես ընկալել, թե որն է այդ խորհուրդը, և ինչով է խաչը իրենց համար դառնում փրկության գործիք։ Այնինչ նրանց համար, ովքեր որ հավատ ունեն առ Աստված, խաչը դառնում է մի նոր կամուրջ դեպի հավիտենական կյանք և արքայություն։ Խաչը մեզ համար սիրելիներ ճանապարհ է։ Խաչը ժամանակահատված չէ, խաչը տարածություն չէ, այլ խաչը մեր ամբողջ կյանքն է։ Իր բոլոր հանգրվաններով, իր բոլոր դժվարություններով և փորձություններով, որովհետև երբ մենք հայտնվում ենք որևէ փորձության առջև, մենք մեր ձեռքը պարզում ենք դեպի Տիրոջ խաչը, լինի այն մեր կրծքին, թե եկեղեցու պատի վրա, մեր հայացքը փնտրում է Տիրոջը խաչի նշանի մեջ, և կամ ամենքս խոնարհվելով մեր խաչն ենք առնում մեր ուսերին և փորձում ենք հերթական այդ փորձությունը հաղթահարել։ Եվ այդ խաչը սիրելիներ մեզանից յուրաքանչյուրիս Աստծո կողմից տրվում է, և տրվում է, որպեսզի մենք առնենք այն առանց սատամսելու և կասկածելու, առանց մեր սրտի մեջ դույս ինչ կասկածելու, որ կարող է դա մեր խաչը չլինել, և կարող ենք մենք այդ փորձությունից խուսափել այլ կերպ։ Սակայն Տերը միշտ մեզ կանգնեցնում է մեր իսկ խաչի առջև, որպեսզի մենք կարողանանք այն վերցնել և պատվով, պատկառանքով և ամենայն պատասխանատվությամբ և հանձնառությամբ կրել այն մեր կյանքի այդ հանգրվանից դեպի մյուս հանգրվանը փրկության։ Սիրելիներ, Աստված մեզ տալիս է մեր խաչը։ Աստված միշտ մեզ մատուցում է մեզ խաչը, որը մենք կարողանանք դյուրությամբ կրել, որովհետև Տերը իր մեծ խաչապայտը կրում է մեր իսկ կողքին այդ դժվարության մեջ։ Եվ մենք միշտ քայլում ենք մեր Աստծո հետ, և մենք միշտ մեր Աստծո հետ ենք հաղթահարում մեր կյանքի բոլոր փորձությունները, այլապես այն խաչը, որ դուք կրում եք ձեր ուսերին, անհամեմատ ծանր պիտի թվա ձեզ, որովհետև չպիտի կարողանաք այնտեղ հասցնել, և այն հետևանում է միայն այն հավատով, որ Տերը քայլում է ձեր կողքով։ Այն պարզ վստահությամբ, որ Տիրոջ հրեշտակներն են, որ վեր են պարզում ձեր բազուկները, որպեսզի դուք կարողանաք երբեք ձեր հայացքը, ձեր աղոթքները չնվազեցնել և չկտրել Աստծուց։ Մենք միշտ խաչի խորհրդի արծարծման մեջ ենք, որովհետև խաչի ընկալումը սիրելիներ մեզ համար հավատի փորձություն է։ Արդյոք մենք հավատում ենք, որ մենք այդ խաչապայքի վրա հեղված մեր Տիրոջ արյան մաքրվում ենք մեր բոլոր մեղքերից և այլևս հնարավորություն ունենք, երբ ապավինում ենք, փառքում ենք Տիրոջը, ապա նաև ժառանգել երկնքի արքայությունը։ Եթե մենք հավատում ենք, որ Տիրոջ խաչապայքը մեզ համար ուղի է և ճշմարիտ ճանապարհ դեպի արքայություն, ապա մեզանից չի կարող լինել որևէ խնդիր,
որովհետև մեզանում Աստված է, որ գործում է, խոսում է եւ առաջնորդում է մեր բոլոր քայլերը։ Եթե մենք հավատում ենք Տիրոջ խաչապայքի զորությանը, որով որ այն մահվան գործիքից սրբագործվեց իբրև օրհնության ակունքի, ապա մենք չենք կարող երբեք մեր կյանքում մնալ ծարավի, որովհետև միշտ մենք հպվելով խաչապայքին եւ մեր վրա առնելով Տիրոջ այդ խաչը, մենք պիտի կարողանանք հագեցնել մեր այդ ծարավը, մենք պիտի կարողանանք միշտ Տիրոջով ողողվել, մենք պիտի կարողանանք Տիրոջով ամբողջանալ եւ Տիրոջով ներշաղախվելով, յուրաքանչյուր մեր բջիջով, յուրաքանչյուր մեր զգայարանով, ապրումով եւ ընկալումով մտքի այդ ժամանակ, երբ մենք զգանք Տիրոջը մեր մեջ, այն ժամանակ սիրելիներ, Տիրոջ խաչը մեզ համար կդառնա ոչ թե դատապարտություն, այլ մեզ համար այն կդառնա փրկություն։ Այն կդառնա մեծ զորություն, որովհետև այդ ճանապարհով մենք վերստին եւ վերստին կհասկանանք, կփաստենք եւ կվկայենք, որ ճշմարիտ է առաքյալի այն խոսքը, որ ասում է Քրիստոս Աստծո զորությունն է եւ Աստծո իմաստությունն է։ Եթե մենք հավատում ենք առաքյալի այդ խոսքին, ապա նաև ճշմարտապես ընկալում ենք Հովանու ավետարանի հենց առաջին գլխի առաջի տողերը, երբ որ ասում է սկզբից էր բանը եւ բանը Աստծո մոտ էր եւ Աստված էր բանը։ Նա սկզբից Աստծո մոտ էր, ամեն ինչ նրանով եղավ եւ առանց նրա չեղավ ոչինչ, որ ինչ եղել է։ Կյանքը նրանով է։ Եվ այդ կյանքը մարդկանց համար լույս է, եւ լույսը խավարի մեջ լուսավորում է եւ խավարը նման չնվաճեց։ Խավարը երբեք չի կարող նվաճել ձեր սրտերը, քանի թե ձեր մեջ, ձեր սրտերում եւ հոգիներում փայլատակում է լույսը։ Ճշմարիտ լույսը փայլատակում է Քրիստոս, որ կյանքն է այս ողջ եզերքի, որովհետեւ նրանով ամեն ինչ գոյացավ եւ ասում է այդ կյանքը մարդկանց լույսն է։ Քրիստոս իբրև ճշմարիտ փարոս միշտ ձեր առջևում է գտնվում, սիրելիներ։ Անգամ երբ դուք ձեր հայացքը դարձնում եք նրանից եւ թիկունքով եք դառնում դեպի Տերը, Աստված նորից ձեր առջևում է, որովհետեւ Աստված ամենուրեք իր հայացքով պարունում եւ բուրբուրում է ձեզ, շրջապատում է ձեզ իր քնչանքով եւ երբեք ասում է չի թողնում իր ձեռքերին, իր արարածներին, ովքեր որ ասում են ճշմարտության, ապավինում են նրան։ Մենք միշտ այս աղոթքն ենք բարձրացնում, որովհետև մենք վստահություն ունենք, մենք հույս ունենք, մենք հավատ ունենք, որ Աստված միշտ մեզ հետ է, որ Աստված միշտ մեզ առաջնորդում է ճշմարտության ճանապարհներով, որ Աստված միշտ մեր վկայած արդարության մեջ է, Աստված միշտ մեր գործած սրբության մեջ է, Աստված միշտ մեր բարի գործերի ճանապարհով մատուցում է մեր շրջապատողների իբրև ճշմարիտ վկայություն լուսող որդիների։ Եվ եթե հավատում ենք, որ Քրիստոս է եւ պիտի լինի այն լույսը, որով որ կյանքը եղավ եւ որ միշտ լուսավորում է աշխարհը եւ այդ պատճառով խավարը մեզ չի կարող հասնել, ապա մենք պիտի վստահ լինենք, որ Քրիստոս այսօր է շարունակում է լուսավորել մեր կյանքը, շարունակում է մեզ այս անդունդի միջոցով, որ բացվել է մեր առջև այս օրերին, շարունակում է առաջնորդել դեպի մյուս եզրը փրկության, որը մեզ համար կլինի խաղաղության, հանգրվան եւ նավահանգիստ։ Սակայն այդ խաղաղության, հանգրվանին հասնելու համար, սիրելիներ, մենք ամենքս պիտի շարունակենք գտնվել նույն պատասխանատվության մեջ մեր խաչի հանդեպ։ Մենք պիտի կարողանանք չվհատվել, չընկճվել, խուճապի չմատնվել, որովհետև մեր խաչը մեզ հետ է։ Մենք պարզապես մեր խաչը պիտի կրկին այս իրավիճակում վերցնենք մեր ուսերին, յուրաքանչյուրս անհատաբար իբրև լուսով որդիներ, մենք հավաքականությամբ իբրև ժողովուրդ, որ ապավինել է դարեր շարունակ այդ լույսին, որ խավարը ծնում է,
մենք պիտի կարողանանք այս գիտակցությամբ այս օրերի առավել զորավոր, առավել մեր հավատի մեջ ամրակուր ապավինած Տիրոջը մեր քայլերը ուղղել դեպի այդ անդունդի ճանապարհը, որը մեզ համար բացված է, նետելով հսկայական մեծ խաչը անդունդի այս եզրից դեպի մյուս կողմը։ Մենք պիտի ոտքը դնենք այդ խաչի վրա եւ այդ խաչը յուրաքանչյուրս առնելով մեր ուսերին քայլենք վերստին իբրև քրիստոնյա ժողովուրդ մեր խաչի ճանապարհով։ Այդ խաչի ճանապարհները երբեք չեն դադարել մեր կյանքից ելնել։ Սակայն յուրաքանչյուր անգամ, երբ մենք քայլել ենք ինչ-որ մի ժամանակահատվածը մեր փորձության, մենք կանգնել ենք Տիրոջ առջև արդարացված, մենք կանգնել ենք Տիրոջ առջև հաղթանակած, որովհետև մեր պայքարը խաչակրության մեջ եղել է արդարության և սրբության պայքար, որովհետև մեր պայքարը այդ խաչակրության մեջ եղել է մեր հավատի վկայության պայքար, որովհետև մեր պայքարը եղել է արժեքների հավատարմության և արժեքների վկայության և փաստման պայքար։ Եվ մենք երբեք չենք վարանել դա անելուց։ Մենք մեր սերունդները երբեք չեն ընկրկել այդ խավարային թշնամու առջև, այլ միշտ լինելով անգամ փոքրաթիվ կարողացել ենք կանգնել դեմ հանդիման թշնամուն, նայել մահվան աչքերին և նրա ճիրաններից պոկել մեր կյանքը, որ մեզ համար Աստծո հետ է, կյանքը, որ մեզ համար Աստված է, որովհետև մենք հավատում էինք, որ Հիսուս Քրիստոս, որ բնակվում է մեր սրտերում, մեզ համար Աստծո ճշմարիտ զորություն է և Աստծո իմաստություն։ Հետևաբար, եթե կրողներն են Աստծո այդ իմաստության և զորության, որևէ ուժ, որևէ չար փորձություն չի կարող սասանեցնել մեզ, որևէ իրավիճակ չի կարող մեզ գայթակղեցնել և շեղել մեզ մեր արդարության և ճշմարտության պայքարից, որովհետև այդ պայքարը մեզ համար գոյության պայքար է, որովհետև այդ պայքարը մեզ համար կենսական նշանակություն ունի և մենք պիտի շարունակաբար անձնվի մեր խաչերը, մեր սերմերը դնելով մեր հողի մեջ միշտ վկայենք, որ մենք նահատակած ժողովուրդ ենք, որ մենք նահատակ ժողովուրդ ենք մեր գիտակցությամբ, մեր ապրումներով, մեր պատասխանատվությամբ, որովհետև մենք միշտ պատասխանատու ենք եղել յուրաքանչյուրս մեկու հանդեպ, և այդ պատասխանատվության մեջ է, որ կառուցվել է մեր կյանքը։ Այդ պատասխանատվության շնորհիվ է, որ այսօր ավանդվել է մեզ մեր կյանքը, և այսօր մենք պիտի շարունակենք նույն պատասխանատվության մեջ ապրել։ Մենք այսօր շատ թշնամիներ ունենք, որոնք մեզ այսօր շրջապատում են։ Եվ ես խոսում եմ պատասխանատվության մասին, սակայն նայում եմ, որ շատ դեպքերում մենք տկարանում ենք, որովհետև մենք երբեմն նախընտրում ենք մեր անձնական բարեկեցությունը և կամ լավ լինելը այդ ամենից։ Մենք համարում ենք, որ այն ինչ-որ ազգային է միշտ չէ, որ մեզ է վերաբերում և այն ինչ-որ հասցեագրվում է մեզ իբրև հավաքականություն, հավասարապես կարող է մեզ չվերաբերել։ Ես պատարագի սկզբից դիտում եմ ձեզ բոլորին և ես մտածում եմ, արդյոք իրենք անդրադառնում են, որ այս պահին, երբ որ իրենք դիմակ չեն կրում, անկախ նրանից իրենք իրենց կյանքի նկատմամբ ինչ վերաբերում ունեն, սակայն իրենց կողքին կանգնած ապագա զինվորի նկատմամբ, ապագա մոր նկատմամբ և կամ մեր ժողովրդին նոր զինվորներ պարգևողների նկատմամբ, իրենք ինչ պատասխանատվություն ունեն։ Եվ եթե դուք այսօր նստած եք Սուրբ Պատարագի արարողությանը կողքի և չեք անդրադառնում, ապա դա ցավալի է և ողբալի։ Եթե դուք գեք այդ մեկ հնարավորությունը, անկախ նրանից դուք հավատում եք նրան դիմակը ձեզ փրկում է, թե չի փրկում, բայց դուք գեք հավատացեք, որ այդ դիմակը կարող է ձեր կողքին փոքր-ինչ չափով փրկել այդ համավարակի փորձությունից։ Եվ եթե դուք չեք անում դա, ապա ավելորդ են բոլոր այն խոսքերը, որ կարող են հնչել ձեր հայրենիքի պաշտպանության վերաբերյալ, որովհետև դա է ձեր պաշտպանությունն է հայրենիքի,
Որովհետև այսօր եթե դու այցելեք մեր հիվանդանոցներ, իսկ ես դա անում եմ ամեն շաբաթ, դուք կտեսնեք, որ այնտեղ տեղ չկա նոր հիվանդների համար, այնտեղ մեր զինվորներն են, այնտեղ մեր պահապաններն են, բոլոր հիվանդանոցները, անգամ այն հիվանդանոցները, որտեղ մենք չունենք արհեստավարժ բժիշկներ, որտեղից որ մենք միշտ բողոքել ենք այդ բժիշկների սպասավորությունից, բայց այսօր մենք հարկադրված ենք ապավինել անգամ այդ ոչ արհեստավարժ բժիշկների օգնությանը, յուրաքանչյուր մեկին, ով ժամանակին կրթություն է ստացել բժշկական համալսարանում։ Այնտեղ այսօր նորանոր հիվանդների տեղ չկա, սիրելիներ, եւ եթե դու ձեր կողքինին կյանքը վտանգում եք, հավատացեք, նրան փրկող չի գտնվելու, եւ այդ պատասխանատվությունը մնալու է ձեզ վրա, ինձ վրա եւ մյուսների վրա։ Ես խնդրում եմ ձեզ, որպեսզի դուք այդ պատասխանատվությունը լիուլի գիտակցեք։ Շատ դեպքերում կանգնած այս Ղուրանի վրա անգամ ես եմ մտածում, արդյոք ես ճիշտ եմ անում, որ պատարակը մատուցում եմ այսպես, թե ավելի շահեկան պիտի լիներ, որ դիմակով լիներ եւ կամ ընդհանրապես փակ պատարակ մատուցվեր եւ այս համավարակի պայմաններում թվերը գնալով աճում են։ Մենք պիտի կարողանանք, սիրելիներ, երբեք երկրորդական չնկատել այն ամենը, ինչ որ կա մեր կյանքում։ Յուրաքանչյուր վտանգ ձեր կյանքում ձեր անուշադրության պատճառով, անպատասխանատվության պատճառով կարող է վերաճել մեծ աղետի։ Որովհետև այդ դեպքում, երբ դուք կանգնում եք այդ փոքր վտանգի առջև եւ համարում եք, որ այն դյուրությամբ պիտի հաղթահարեք եւ այն կանցնի ձեր կյանքում, այդ ժամանակ իսկապես ձեզ համար խաչի քարոզությունը, որը ըստ էության ձեր հավատի քարոզությունն է, ձեզ համար ուղղակի ձեր վկայության հիմարություն է նկատվում։ Որովհետև դուք չեք հավատում այդ հավատում, որովհետև այդ հավատով դուք չեք ապրում, որովհետև այդ հավատով դուք չեք տոգորված, այդ հավատը ձեզ համար շարժիչ ուժ չէ։ Այլապես յուրաքանչյուր դժվարություն ձեր կյանքում պիտի իբրև մի ճանապարհ նկատվեր, անկախ նրանից փոքր է թե մեծ, լայն է թե նեղ, կարճ է թե երկար, ճանապարհ, որը դուք պիտի հաղթահարեք Տիրոջ խաչը ունենալով ձեր ուսերին, ճանապարհ, որը դուք պիտի անցնեք Տիրոջը, եւ եթե Տիրոջ հետ եք անցնում այդ ճանապարհը, ապա չեք կարող դուք անտարբեր լինել այդ ճանապարհի Տիրոջ մյուս զավակների նկատմամբ, որովհետև այդ ճանապարհը միայն ձեր ճանապարհը չէ, սիրելիներ, այդ ճանապարհով բազում հազարավոր միլիոնավոր մարդիկ են կայանում, նրանք ովքեր ապավինում են Տիրոջը, նրանք որ շնչում են Տիրոջով եւ ապրում են Տիրոջով, եւ այդ ճանապարհի վրա դուք վերստին ձեր փրկության համար չեք կարող վտանգել որևէ Աստծո զավակի կյանք։ Ուստի եւ սիրելիներ, ես նորից եմ հրավիրում, որպեսզի դուք խաչի ձեր ճանապարհը քայլեք եւ ընթանաք այդ ճանապարհով ամենայն պատասխանատվությամբ, ամուր հավատքով, նորից եւ նորից հարվելով Տիրոջը, Տիրոջ ունենալով ձեզ իբրև ապավեն եւ ճշմարիտ ուղի, որը որ ձեզ միմիայն առաջնորդում է դեպի արդարության կատարում, որը ձեզ միմիայն առաջնորդում է դեպի ձեր հավատի նոր վկայություններ, որոնցով որ դուք վերստին պիտի Աստուծո հայացքի առջև փառավորվեք իբրև նրա հավատարիմ զավակներ, իբրև լույսի որդիներ, որովհետև հավատում եք, որ Քրիստոսն է Աստուծո զորությունը եւ Քրիստոսն է Աստծո իմաստությունը, որովհետև հավատում եք եւ զգացել եք, որ Աստված է այն ճշմարիտ լույսը, որ ձեր յուրաքանչյուր նեղության մեջ լուսավորում է ձեր հոգին եւ ձեր առջև բացում է ձեր իսկ փրկության արահետները։ Թող այս մտածումներով հայր մեր աղոթքը, որ քիչ անց պիտի ամենքս երգենք, ձեզ համար իսկապես դառնա նոր լուսավորության ճանապարհ, որպեսզի յուրաքանչյուրս մեր հերթին, ամեն մեկս մեր պատասխանատվության մեջ, ամեն մեկս մեր հանձնառության մեջ, ամեն մեկս մեր ծառայության մեջ եւ մեր առջև բացվող բոլոր հնարավորությունների առջև կարողանանք գործել իբրև լույսի որդիներ, կարողանանք գործել հավատարմությամբ, իբրև լույսի որդիներ, որովհետև հավատում ենք, որ Քրիստոսն է Աստծո զորությունը եւ Քրիստոսն է Աստծո իմաստությունը, որովհետև հավատում ենք, որ Քրիստոսն է Աստծո զորությունը եւ Քրիստոսն է Աստծո իմաստությունը, որովհետև հավատում ենք, որ Քրիստոսն է Աստծո զորությունը եւ Քրիստոսն է Աստծո իմաստությունը,
եւ վկայեն միշտ Տիրոջ ներկայությունը մեր սրտերից եւ հոգիներից ներս, որովհետեւ առանց վկայության, առանց գործերից ներներ մեր հավատը ունայն։ Այդ մասին մեզ խոսել է Աստված, այդ մասին մեզ վկայել է նրա միածին Որդին բազում հրաշքների, քարոզչության եւ գործերի միջոցով։ Դրա մասին են վկայել բոլոր առաքյալները եւ դրա մասին այսօր վկայում են մեր նայահատակ քաջարի զինվորները, ովքեր երբեք չեն բարանում իրենց այդ խաչի ճանապարհի ընթացքում իրենց կյանքը ընծայել անում իրենց կողքին գտնվող նույն խաչակիրների։ Թող Աստված իր սերը, խաղաղությունը եւ շնորհը բարձած պահի ձեզ վրա այժմ եւ միշտ եւ հատուկյանս